Ինչու աստված մարտացավ։ Արդեն գիտենք, որ մարդկությունը տարապում է սկզնական մեղքի հետևանքներով։ Երբ մենք ծնվում ենք այս աշխարհի մեջ, ինքնաբերաբար չենք հակվում դեպի բարին, այլ ինքնակենտրոն եսասիրության։ Մենք նախընտրում ենք մեր շուրջը դառնալ։ Մեզ ց показում է Աստծո հետ ճշմարիտ բարեկամությունը։ Պակասում է սրփարար շնորը։ Մենք ց показում են երբնական կյանքը, որ զարխանում է շնորի միջոցով։ Ուրեմն մենք ց показում են մեխանիբաներ, բայց այն ինչ արատորեն ունենք, սխալներն ու մեղքերն են դրանցից ամբողջ Միլլեր։ Այս բոլորը կանգնած են մեր եւ Աստծո միջև՝ ուստի ինչպես ազատվել այս լեռից։ Կարող ենք զղջալ մեր մեղքերի համար եւ սա առաջին քայլն է։ Սակայն մեղքը, քանի որ արդեն խոսում ենք այդ մասին, վերջի վերջո Աստծո հանդեպ սիրո պակասն է։ Այն վշտացնում է Աստուն, հետեւաբար պահանջում է նրա ներումը։ Աստված պետք է горծի, զա միակ ճանապարն է լերից ազատվելու։ Այսպիսով Աստված պետք է գործի եւ նա գործում է։ Իհարկե, Աստուծոց մեկ բառն էլ բաբական կնիներ մեր մեղքերը ջնջելու համար, բայց նա ընտրում է մեկ այլ ճանապար՝ ուղի որը մարդուն վերադարձնում է իր մոտ գերառատ եւ շատ գեղեցիկ ձևով։ Աստված մարտանում է։ Նա մարտանում է 3 բան կատարելու համար։ Առաջին։ Այն բանից հետո ինչ արդեն խոսեցինք, հավանաբար կարող է գողել սա։ Նա մարտանում է մեզ փրկելու համար։ Իսկ թե ինչպես է փրկagorցությունը գործում։ Կփորձենք հասկանալ ավելի ուշ։ Բայց ցանկացած դեպքում Հիսուսը ինչ որ բան է անում որը մեզ ազատում է մեղքի լեռից։ Հիսուսի միջոցով Աստված գործում է այնպես, որ մեղքը այլևս մեզ չбаժանի նրանից։ Երկրորդ։ Երբ Աստված մարդանում է, մեզ հետ այլևս չի խոսում մարգարեների միջոցով, այլ անձամբ է խոսում։ Հիսուսը մեզ հաղորդում է աստծո լիարժեք հայտնությունը, ավելի եւ ավելի խորը, քան առաջ։ Մենք հասկանում ենք, ով է Աստված։ Եվ որքան ավելի ենք ճանաչում աստծուն, այնքան ավելի լավ են կարողանում սիրել նրան։ Երորդ՝ իր խոսքերով ու գործերով Հիսուսը արդար կյանք ապրելու օրինակ տվեց մեզ։ Նա մեզ ցույց տվեց երկինք տանող ճանապարը։ Այս երեք բաները Աստված իրականացրեց մարտանալով։ Իրականում Հիսուսի կյանքում յուրահատուկ մի բաղկա, երբ այս երեք բաները կատարելապես համատեղվում են խաչի վրա։ Խաչի վրա իրագործվում է մեր փրկությունը։ Խաչի վրա գիտակցում ենք ճշմարտությունը, որ աստված սեր է։ Խաչի վրա մեզ տրվում է անծնվեր ցիրո կատարյալ օրինակ, այնպես որ մեր մտքերը, խոսքերը եւ գործերը կարող են կազմել դրա միջոցով։ Ահա թե ինչու աստված մարտածավ։